ցանկա պատանեկան ջրային մարզաձևերի մարզադպրոցը փոխել է աշխատաժամերը, ներկայումս աշխատանքներն ավարտում է ավելի վաղ, ինչի հետևանքով շատ լողասերներ սրկվել են պարապելու հնարավորությունից։ Ջրային մարզաձևերի մարզադպրոցը մասնագիտացված կառույց է, այն ապագա լողորդներ է պատրաստում, բայց քանի որ լողավազանը որպես այդպիսին միակն է քաղաքում, նրա ծառայություններից տարիներ շարունակ օգտվել են նաև շարքային քաղաքացիները, իրենց երեկոյի մի մասը տրամադրելով առողջ ապրելակերպին։ Ժամերն էլ բավական հարմար են եղել աշխատող մարդկանց համար, լողավազանի դռները բաց էին մինչև ժամը 21-ը, բայց արդյոք էս որ ամառվա այս տապին լողավազանի աշխատանքի ժամերը ոչ թե երկարացվել, այլ սահմանափակվել են։ Նախկին ժամը 21-ի փոխարեն այժմ լողավազանի դռները փակվում են ժամը 19-ին, ու ստացվում է, որ աշխատող քաղաքացին ոչ մի կերպ չի կարողանում օգտվել լողավազանի ծառայություններից։ Գյումրու քաղաքապետարանին ու ոլորտի պատասխանատուին սպորտբաժնի պետ Մեխակ Ղազարյանին այս հարցը բնավ չի հետաքրքրում։ Նա բացատրում է, որ մարզադպրոցը ոչ մի աղերս չունի առողջարանական կենտրոնի հետ, ըստ էության ոչ պարտավորություն, ոչ էլ ցանկություն ունի ծառայել համակարգացիներին ու չի պատրաստվում հարմարեցնել իր աշխատաժամերը տվյալ քաղաքացիներին։ Ես իմ աշխատողներս ինչ իմունքով պայեմ մինչև ժամին, ես չեմ կարող իրենց վճարել։ Ոնց կարող եմ ես քույրին, որը պարտադիր է, որ ներկա լինի, կամ մարզիչներին ստիպել, որ արտաժամի աշխատեք։ Թե նախկինում ինչպես է հնարավոր եղել վճարել, իսկ հիմա արդեն անհնար է, դժվար է բացատրել։ Իսկ որ ծմրան ամիսներին լողավազանը գործել է ավելի երկար ժամանակով, Մեխակ Ղազարյանը սրա բացատրությունն ունի, ասում է, յուրաքանչյուր մարզի ճիշտ դասացուցակն ունի, ժամերը բաշխվում են դասացուցակին համաձայն։ Ունենք դասացուցակ մարզադպրոցները, այս դասացուցակի իրենց աշխատանքները կազմակերպում են տարբեր մարզիչներ, տարբեր ժամեր, ինքը սեպտեմբերից մինչև մայիս ամիսը այլ դասացուցակ է, մայիսից մինչև սեպտեմբերը 3 ամիսը այլ ժամեր են, քանի որ դպրոցական խնդիրներ կան, դպրոց հաջողում են երեխաները, այդ ժամանակ ժամերը ուշ են տեղափոխվում, չի տեղափոխվում խմբերը, ամբողջ խմբերն որ կարողանան շուտ ավարտել, իսկ այն ամառը, քանի որ դասընթացներ չկա, ազատ արձակուրդները դասաժամերը փոխվել են ավելի շուտ ժամերի և ավելի շուտ են ավարտում։ Առողջարանական կենտրոն ունենալու համար Պաշտոնյան նշում է, որ համապատասխան լիցենզավորված մարզիչներ կամ մասնագետներ չկան Գյումրիում, տվյալ դեպքում լողավազանը ժամանցի կամ նույն առողջ ապրելակերպի միակ վայրն է գյումրեցիների համար։ Ոսկե միջին տարբերակը հորդորում են, որ մինչև ժամը 7-ը եթե կան, մենք իրենց մի դարուշկա կտրամադրենք, որ կարողանան իրենց առողջական խնդիրները լուծելու, նաև առողջ ապրելակերպի համար շատ ուրախալի է, երբևից է, որևից է մեկին չի խոչընդոտվել։ Սա նշանակում է, որ ժամային փոփոխություն չի լինելու մարզադպրոցում, անկախ այն հանգամանքից ու մեր հարմար և ու ոչ։ Ստացվում է, որ սպորտի մասայականացման առողջ ապրելակերպի մասին բարձրակոչ խոսքերը լոկ խոսքեր են, իսկ իրականում Գյումրու քաղաքապետարանի սպորտբաժինը չի կամենում կամ չի կարողանում քաղաքի միակ լողարանը կառավարել այնպես, որ այն ծառայի նաև համակարգացիների շահերին, ինչտեղ ցանկության դեպքում լուծումներ միշտ հնարավոր է գտնել։ Օրինակ, աշխատանքի ժամերը սահմանափակել ոչ թե միանգամից 2, այլ 1 ժամով աշխատել մինչև 20-ը, կամ ասենք շաբաթական 1-2 օր սահմանել երկար աշխատանքային օր, մյուս օրերին աշխատանքն ավարտել նախատեսված ժամին կամ ավելի շուտ։ Չենք կարծում, թե դա քաղաքապետարանից մեծ ու անհնար ծախսեր կպահանջի, տարբերակները շատ են, հարկավոր է քաղաքապետի ուշադրությունն ու լուծումներ գտնելու ցանկությունը։ Կիմայ Եղշացյան, Կարապետ Արաքելյան, Տիգրան Գասաբյան, Օրագից։